Տաթևի վանական համալիրում առաջին անգամ նորապսակների օրհնության կարգ է մատուցվում։ Տաթևի ու հարակից գյուղերի 30 զույգեր ստացան Միքայել Վարդապետի օրհնությունը։ Սյունիքում տիրարն թարաչ մեծ տարածում չունի, երկար ժամանակ է տոնը չերել նշվում։ Վանական համալիրի վերականգնմամբ եկեղեցական տոներ նորացույցում նորից նշվել են կարմիրով։ Կարելի ասել, երկրորդ համաշխարհային պատերազմի նախաշեմին գլխատված էր ամբողջ հայ եկեղեցականությունը և եկեղեցին զրոյից է սկսել, և կարծում եմ այդ դառը պտուղները մենք այսօր քաղում ենք, բայց տիրոջ ողորմությամբ, Աստծո շնորհով, հուսով ենք, որ կվերակենդանանա մեր եկեղեցին։ Տիրարնընթարաչի խորհրդով ու տրամադրության վանական համալիրում հիշել են ազգային պարերն ու ավանդույթները։ Ազգային հարսանեկան հագուստը միայն նախնիների լուսանկարներում տեսած երիտասարդ զույգերը այժմ կարող են հագնել դրանք ու լուսանկարվել վանական համալիրում։ Սա հնարավորություն ավելի մոտիկից ծանոթանալու եկեղեցական տոներին, ավելի լավ ճանաչել տոները։ Տաթևում ազգային տոների ու ավանդույթների վերականգնումը Հայաստանի զարգացման նախաձեռնություններ հիմնադրամի ծրագիրն է։ Աշխարհի ամենաերկար ճոպանուղին տուրիստական մեծ հոսք է ապահովում։ Տնտեսական զարգացման հնարավորությունը կա։ IDA-ի հիմնադրամը աշխատում է համայնքային կյանքը աշխուժացնել։ Եթե տեսնենք, որ ժողովուրդը ուրախությամբ ընդունում է եւ աջակցում է այս միջոցառումներին, այսինքն համայնքներն են ցանկանում մասնակից դառնալ անմիջական այս միջոցառումներին, իհարկե կկազմակերպենք նաև այլ եկեղեցական տոներին նվիրված արարողություններ։ Տաթևի վերածնունդ ծրագրի շնորհիվ վանական համալիրը ամբողջովին վերականգնվում է։ Շինարարական աշխատանքները մարտին կվերսկսվեն։ Տաթևի վանական համալիրը նորոգված ու պատրաստ կլինի 2017-ին։ Նազելի Գրիգորյան, Խաչատուրյան, ժամը լրատվական։